Բարև բարեկամներ, եւս մեկ անգամ ողջունում ենք մեր հեռուստադիտողներին։ Արդեն ժամը 11:17 րոպե եւ մեր ծրագրի եզրափակիչ հատվածն է։ Մեր հաղորդումների ընթացքում հեռուստադիտողներ կվկայի, որ մենք պարբերաբար անդրադառնում ենք մեր ժողովրդի ազգի հայրենիքի, հայկական լեռնաշխարհի պատմությանը, ինչու՞ չէ նաեւ կենտրոնանում այն տարածքում, որն այսօր կոչվում է Հայաստանի Հանրապետություն, նաեւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, ներառյալ ազատագրված տարածքները։ Հաճախ խոսում ենք նաև մեր պատմամշակութային ժառանգության մասին, երբեմն խոսում ենք հպարտությամբ, երբեմն խոսում ենք ցավով, ինչ ունենք, կարևորում ենք այն, թե ոչ, ինչ պետք է անենք, որպեսզի վաղը հպարտությամբ նայենք մեր հայրենակիցների աչքերին, ովքեր պետք է ծնվեն մեզանից 100,000 տարի անց։ Ներկայացնենք մեր հյուրին։ Այո, մի խոսքով մենք այսօր զրուցելու ենք պատմական միջավայրերի պահպանության մասին եւ տաղավարում ուզում եմ ձեզ ներկայացնել պատմամշակութային արքելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայություն ՊՈԱԿ-ի տնօրենի պաշտոնակատար, հանրային խորհրդի մշակույթի հանձնաժողովի անդամ Վլադիմիր Պողոսյանին եւ միևնույն ծառայության գիտական աշխատանքների գծով տնօրենի տեղակալ պատմական գիտությունների դոկտոր պրոֆեսոր Աշոտ Փիլիպոսյան։ Պարոնակ, բարի լույս։ Բարև ձեզ։ Մենք բոլորս հարուստ ենք, չէ՞, այս առումով ասենք։ Եթե նավ չունենք, չգիտեմ ինչեր չունենք, բայց ունենք մի ժառանգություն, ժառանգություն, որի տերն ու պատասխանատուն ենք այսօր։ Միանշանակ։ Այդ տիրոջ զգացողությունն ու պատասխանատու լինելու, ծառապահակ լինելու զգացողությունը ունենք, պարոն Պողոսյան։ Համենայն դեպս ես կարծում եմ, որ մենք ամեն ինչ անում ենք, որ իրականացնենք մեզ վերապահված մեր լիազորությունների շրջանակներում պատմամշակութային հուշարձանների պահպանությունը, իսկ ես ասեմ մեր կառույցը, պատմամշակութային արգելոց թանգարանների եւ պատմական միջավայրի պահպանության ծառայությունը իրականացնում է պետական սեփականություն հանդիսացող եւ չօգտագործող հուշարձանների պահպանությունը, ուսումնասիրումը, հանրահարչակումը եւ օգտագործումը։ Սա պետական կառույցի մասին, իսկ առհասարակ մենք հայությունս այդ առումով ինչ գնահատական ենք ստանում։ Չէ, ես կարծում եմ, որ ժողովուրդը ինքնին շատ մտահոգ է իր պատմամշակութային ժառանգությամբ եւ բնականաբար այս ընթացքում ես կարծում եմ կլինեն հարցեր, մենք կոնկրետ կանդրադառնանք ուրեմն պահերի, խնդիրների, որ ժողովուրդը ինքն է փորձում ահազանգել եւ ներկայացնել ինչ որ վիճակ, որը հետեւ պահպանությունը մեր պահակային ծառայություն չի, մեր հուշարձանների պահապանները։ Ասենք, թե ինչ է առհասարակ նշանակում պատմամշակութային թանգարանի կամ արքելոցի պահպանություն եւ կոնկրետ ձեր գործառույթը, ինչպես է։ Ծառայության գործառույթը իրականացվում է հուշարձանների պահապանների միջոցով, 11 մարզային ծառայություն ունենք, այդ թվում նաեւ Երևան քաղաքը, եւ հուշարձանների պահապանների միջոցով շրջայցեր կատարելու տարբերակով իրականացում է հուշարձանների պահպանությունը։ Բնականաբար ես ինչի ասեցի, որ պահակներ չեն, մենք յուրաքանչյուր ամսվա կտրվածքով յուրաքանչյուր հուշարձանի տարածք, պահպանական գոտի, տվյալ հուշարձանի պահապանը այցելում է 3-ից 4 անգամ։ Նեղություն խնդրում, պահակ ասելով ես ձեր ծառայությունը ի նկատի ունեի, ես ի նկատի ունեի այն ողջ հայությանը, որն ապրում է հիմա։ Մենք պիտի սիրենք, փայփայենք, պահենք, պահպանենք այդ առումով պահակ, ոչ թե ձեր ծառայությունը։ Կարծում եմ համաձայն եք, չէ՞, դրա հետ։ Եկեք ներկայացնենք, թե ո՞ր հուշարձաններն այսօր առավել պետք է մեր ուշադրության կենտրոնում լինեն եւ այս ընթացքում ձեր կատարած աշխատանքներից հատկապես ինչի մասին կխոսեիք։ Բնականաբար Հայաստանում հաշվառված, պետական հաշվառման վերցրված 24,500 հուշարձանները եւ դրան պլյուս վերջերս վերջին 2 տարիների ընթացքում մշակույթի նախարարության փորձագիտական հանձնաժողովում արդեն իսկ նորահայտ հուշարձանի կարգա վիճակ ձեռք բերված հուշարձանները պետության պահպանության ներքո են։ Պարզապես պետք է տարանջատենք, որ հուշարձանի սեփականատերերը իրենք են իրականացնում հուշարձանի պահպանությունը։ Կոնկրետ մեր ծառայությունը իրականացնում է պետական սեփականություն հանդիսացող հուշարձանների պահպանությունը, իսկ համայնքների, հայ առաքելական եկեղեցու, ինչպես նաև ֆիզիկական անձանց եւ իրավաբանական անձանց սեփականություն հանդիսացող հուշարձանները, համալիրները, կառույցները իրականացնում են հենց իրենց սեփականատերը օգտագործողը, տնօրինողը։
Պարոն Փիլիպոսյան, քանակության մասին նշեց պարոն Պողոսյանը, այս ցանկը միայն ավելանում է, թե պակասում է։ Չէ, ցանկը միայն ավելանում է։ Չի կարող այնպես լինել, որ որևէ հուշարձան ցուցակից դուրս գա ու դառնա, չգիտեմ ինչ։ Հուշարձանը ցուցակից չի կարող դուրս գալ, բայց եթե խոսում ենք անկեղծ, կան հուշարձաններ, որոնց պահպանության և ծավալը, և մակերեսը, և այսօրվա վիճակը շատ հեռու է այն նախնական չափերից, այն նախնական ձևակերպումից, որը կար ժամանակին։ Երևանում էլ ցի հուշարձաններ մի քանիսը ավելի փոքրացել են։ Դա բնականաբար մեր երկիրը փոքր է և քաղաքաշինության և այլ հետ կապված խնդիրներ են ծագում, բայց դա նաև միայն այս ճանապարհով չէ, որ հուշարձանների մի մասը կորցնում են իրենց չափը, իրենց ընդհանուր մակերեսը։ Զորբայությունը տեղ ունի այդտեղ։ Լինում է նաև այդպիսի դեպքեր։ Ցավոք սրտի։ Բնականաբար, բնականաբար լինում է։ Անցած տարվա մասին կարծես ձեր ծառայությունը իսկապես հպարտությամբ է խոսում, նաև այն գիտական գործունեությունը, որ կատարվել է, բազմաթիվ պեղումներ են կատարվել ու նոր բացահայտումներ, հա, գուցե նաև անակնկալներ, եթե ոչ մասնագետի համար, գոնե շարքային քաղաքացու համար, ինչով ենք հպարտանում, եթե անդրադառնում ենք անցած տարվա։ Ես կարող եմ ասել, որ մեր ծառայությունը զբաղվում է և գիտագործնական, և գիտահետազոտական, և նաև գիտակրթական ոլորտներում աշխատանքներ է կատարում և ծրագրեր իրականացնում, այդ թվում նաև հրատարակչական գործունեություն է ծավալել, հատկապես այս տարի, երբ Երևանը գրքի համաշխարհային մայրաքաղաքի հռչակված, մենք մի քանի ծրագրեր ունենք իրականացնելու, իսկ անցյալ տարի… Իդեպ դուք պատմեք, ես ընթացքում ձեր բերած նյութը նաև… Անցյալ տարի հրատարակել ենք ուսանախորդ տարիների հրատարակվածն է և անցյալ տարի 2011 թվականին հրատարակված Անիսոր Գրիգոր լուսավորիչ եկեղեցու կամ Տիգրան Հովհաննեսի եկեղեցու համալիրն է հրատարակվել։ Այդ ցուցադրեմ, սա մայր տաճարն է։ Այո։ Մենք աշխատել ենք նաև մի շարք այլ ուղություններով, նշել ենք Վահանավանքի 1100-ամյակը և գիտաժողով ենք անցկացրել այս ուղությամբ, Օրբելյանների 800-ամյակ, Օրբելյան իշխանական տան 800-ամյակը նշվել, նպատակ ունենք այս տարի բացել Զվարթնոցի մշտական նոր ցուցադրությունը, ինչպես նաև արգելոց թանգարանների այսպես հայեցակարգ է մշակվում, նման հիմնարկներ ստեղծել Արտաշատում, Դվինում, Խնձորեսկում և Գորիսում։ Եթե Արտաշատում և Դվինում դրանք հնագիտական բնույթի պատվամշակութային են, ապա թանգարաններ կլինեն արգելոց թանգարաններ, ապա Գորիսում և Խնձորեսկում դրանք կլինեն ազգագրական և կենցաղին նվիրված այսպես արգելոց թանգարաններ, ինչը շատ կարևոր է մեր ազգագրությունը և կենցաղը պահպանելու համար։ Ես մի կարևոր խնդիր եմ ուզում ասել, ՊՈՀԿ-ը իսկապես մասնակցել է անցյալ տարի մի քանի հնագիտական պեղումների, ՊՈՀԿ-ի աշխատակիցները և նաև ղեկավարել է Մեծամորի հնագիտական արշավախմբի աշխատանքները, որտեղից շատ հետարքիր նյութ է հայտնաբերվել։ Երկու շատ կարևոր գտածող ունենք, որոնք իհարկե Մեծամորի հետ չեն առնչվում, բայց առնչվում են մասնաճյուղ թանգարանի հետ և առնչվում են ՊՈՀԿ-ի հայոց պատմության հետ։ Դրանցից մեկը 2011 թվականին Գառնիի Գետահայաց լանջին հայտնաբերված ցուլի արձանիկն է, արձանիկի մասն է, ցուլի գլուխն է։ Արձանիկ է դա, թե արձան, արձան, արձանի մասն է, ցուլի գլուխն է։ Ըստ էության այս արձանը Միհրի հետ միասին, ցուլի հետ մարտնչող Միհրի հետ միասին կանգնած է եղել Միհրի տաճարի, Գառնիի տաճարի խորանում և ներսում, այո, և քրիստոնեության մուտքից հետո սրանք կոտրվել և թափվել են ցած։ 2000 տարի էր պետք, որպեսզի այդ լանջին… Միհրին էլ գուցե կգտնեն։ Ես չեմ կասկացում, որ Միհրին էլ կգտնենք, ցուլի մյուս մասերն էլ կգտնենք։ Եթե իհարկե թող ներեն ինձ, այդ բարբարոս ձեռքը փոշու չի վերածել։ Ես չեմ կարծում, որ փոշու վերածած լինի, ինչ-որ բան… Կճղակը գտնվել է շատ ավելի տարիներ առաջ, հիմա գտնվում է գլուխը, ցուլի, մյուս մասերն էլ կարծում ինչ-որ մաս պիտի որ պահպանված լինի։ Եվ երկրորդ կարևոր գտածում, նոյեմբերի վերջերին Սևանի ավազանում Լանջախպյուր գյուղի մոտ շինարարական աշխատանքների ժամանակ դամբարաներ ավերվել։ Իդեպ կարծեմ ձեզ մոտ կա։ Այո, ես դա կարող եմ ձեզ ցույց տալ։ Այս սրանք են, այ սա ցուլն է և սահմանակարը։ Հայտնաբերվեց
Լանջախպիր գյուղի մոտ հայտնաբերվեց Արտաշես առաջինին պատկանող Արամիատար արձանագրությունը երագագած սուր վերջույթը, այո։ Ուցադրվող նյութի ստորի մասում ծուլի, ահա այստեղ։ Ձախ կողմ ծուլի արձանն է, դեղնավորի մարմա Սահմանաքարը, որը հնգատող արամերեն արձանագրություն ունի, ուր նշված է, որ Արտաշես արքան է սողերը բաժանեց։ Սա 16-րդ արձանագիր արձանագրություն է։ Կարևոր գրավոր արձանագրություն, հիմնարկի աշխատանքների հաշվետվությունը, հրատարակված հաշվետվությունը։ Մենք կարծում ենք, որ թղթերի մեջ կատարվող աշխատանքները ժամանակ ընթացքում խոնանում և վերանում են, իսկ սա արդեն հրատարակված աշխատանք է, լավ թե վատ արդեն մեր ընդդիմախոսները և մեր կողմնակիցները կարող են ասել, բայց սա աշխատանք է, որ արված է և մնացել է որպես փոքրիկ գրքույկ, և կարծում եմ, որ այսպիսի գրքույկները հենց այն բազմաթիվ հիմնարկների աշխատանքի արգասիքը կարող են հանդիսանել, որով և զարգանում է մեր պատմությունն ու մշակույթը։ Պապաղոսյանից ճշտ ենք, քանի իր նման թանգարան արգելոցում ենք, հա։ Մենք ունենք 4 արգելոց թանգարաններ և 4 արգելոցներ մեր կառավարում։ Խնդրեմ, ուրեմն Գլաձորի համալսարան, Զորաց քարեր, Քարահունչ։ Քարահունչ չի ասենք, ասենք Զորաց քարեր։ Այո, անվանում ենք այսպես։ Չէ, այս արդյունքը։ Ճիշտ ենք։ Բնականաբար այս տարի պարոն Փիլիպոսյանը կասի, նախատեսում է գիտաժողով և նաև այս հարցերը ես կարծում եմ կարծարծում։ Մի օր առանձին կանդրադառնանք Զորաց քարեր։ Գառնի մշակութային ուրեմն արգելոց թանգարան, Զվարթնոց պատմամշակութային արգելոց թանգարան, Մեծամոր պատմահնագիտական արգելոց թանգարան, Գոշավանք արգելոց, Լորի Բերդ բնակատեղի արգելոց։ Ցորենի արգելոցը Էրեբունու մեջ է մտնում, թե դա առանձին է։ Ցորենի շերտը գտնում է Վարդաշենի ուղությամբ, դա արգելոց չի, դա ուղղակի մեր համակարգում չի այդ։ Ձերում չէ։ Ոչ։ Այս հնագիտական պեղումների ընթացքում հայտնաբերված գտածոները, օրինակ, ինչ արժեք կարող են ներկայացնել աշխարհի համար, մեզ համար արդեն պարզ է, այդ ուղղությամբ որևէ աշխատանք տարվում է անկասկած այդ աշխատանքները ներկայացում են և մշտական ցուցադրությունների և ժամանակավոր ցուցադրությունների ձևով, և ամենակարևորը դա մեր միջազգային համագործակցությունն է, որ մենք իրականացնում ենք մեր գործընկերների հետ։ Այդ առումով երկու, այսպես շատ հետաքրքիր երևույթ կարող եմ ձեզ ասել, այս տարի առաջին անգամ մեր կազմակերպության նաև ջանքերով համագործակցում ենք Գիտությունների ազգային ակադեմիայի, Երևանի պետական համալսարանի և Արցախի պետական համալսարանների հետ, և այս 4 կազմակերպությունների նախաձեռնությամբ լինելու են միջազգային գիտաժողով հայկական լեռնաշխարհի պատմամշակութային ժառանգությունը խորագրով, որին մասնակցելու են մի շարք երկրների գիտնականներ, մասնագետներ։ Մենք ուզում ենք բաց, այսպես, երկխոսության դաշտ ստեղծել, ըստ որում ամենահետաքրքիրն այն է, որ գիտաժողովը 2 օր լինելու է Երևանում, 2 օր Ստեփանակերտում, և դա շատ խորհրդանշական է։ Կարծում եմ, որ այս գիտաժողովի արդյունքները ոչ միայն կհրատարակեն, այլև առաջին խթանը կլինեն նման միջոցառումներ կազմակերպելու։ Եվ երկրորդը, մենք անցյալ տարի պարոն Պողոսյանը եղավ Մոսկվայում, պայմանավորվեց Դմիտրի Լիխաչովի անվան ժառանգության ինստիտուտի աշխատակիցների հետ, և նրանք սիրով եկան նաև Հայաստան։ Միգուցե պարոն Պողոսյանը ինքը այդ մասին ներկայացնի, դանդաղ դարել է։ Առաջին դեմքից լսենք, չէ՞։ Ես երկու խոսք ասեմ։ Մարտին հենց այս օրերին էր, որ ուրեմն սկսվեց և ավարտվեց 5-որ տևեց գիտաժողովը միջազգային, դա կազմակերպել էր Մոսկվայի ՅՈՒՆԵՍԿՕ-ի կենտրոնակայանը, նորից վերաբերում էր մշակույթի պատմամշակութային ժառանգության ուրեմն հարցերին։ Բնականաբար մենք անցյալ տարի ստորագրեցինք համագործակցության պայմանագիր այդ ինստիտուտ Նասլեդիայի ժառանգության ինստիտուտի հետ 5 տարի այդպես ժամանակահատվածում, մենք համապատասխան ուրեմն կիրականացնենք պատմամշակութային ուրեմն համատեղ ծրագրեր,
տպագրության հետ կապված խնդիրներ մենք կլուծենք իրար հետ, ինչպես նաև ամենակարևորը այս և եկող տարի, 12 և 13 թվականին, մենք կփոխանակենք, այդպես ասեմ, Ռուսաստանի դաշնությունում, ուրեմն, հայկական հուշարձանների վերաբերյալ տեղեկույթ